Արի ու տես, որ IT մասնագետները ոչ միայն հմուտ են ՏՏ ոլորտում, այլ նաև հիանալի ֆուտբոլ են խաղում։ Երևանում արդեն 12-րդ տարին է, ինչ կայանում է ֆուտզալի IT գավաթի մրցաշարը, որն այս տարի անցկացվեց այլ ձևաչափով։ 30-ի փոխարեն մրցաշարին այս տարի մասնակցում էին նախորդ խաղարկությունում լավագույն արդյունք ցույց տված 16 թիմերի մոտ 190 ՏՏ մասնագետներ։ Նոր ֆորմատի շնորհիվ մրցաշարը անցել է ավելի դիտարժան ու անզիջում պայքարում։ Չնայած նրան, որ միայն IT ոլորտի շրջանակներում ենք հայտնի, բայց երկրպագունները նաև արդեն սկսել են գալ անկախ IT ոլորտի հետ կապ ունենալու, զուտ ֆուտբոլ նայելու։ Եզապակիչում էր գավաթը վիճարկեցին ֆսով կստրակտի և թիմ վյուերի թիմերը։ Թիմին եք այսօր երկրպագ։ Բետ կոնստրակտ։ Ինչ հաշվով կհաղթեք։ 4-0։ Իսկ դուք ում եք երկրպագ։ Բետ կոնստրակտ։ Ինչ հաշիվ եք կանխատես։ 4-0 օգուտ մեզ։ Բետ կոնստրակտ։ Բետ կոնստրակտի Լեո Մեսինովը։ Չեմ կարա ասեմ, Լեո Մեսի չկա, մերոնք սաղ ունիկալ են։ Ամենա ուժեղ կողմ հենց անունը ասում է, բետ կոնստրակտը ինքը տեղից ուժեղ է, ամեն հարցում։ Սով կոնստրակտի թիմը 4-րդ տարին էր մասնակցում մրցաշարին ու տարբեր տարիներին շատ մոտ է եղել հաջողությանը, բայց միշտ ինչ-որ բան պակասել է։ Եզրափակչում առաջի տարում պարտվել ենք, երկրորդ տարում երրորդ տեղ, երրորդ տարում երրորդ տեղ, անցյալ տարի էլ նորից երրորդ տեղ։ Այս տարի Սով կոնստրակտիները լուրջ ուժեր կենտրոնացնելու, թիմային ֆուտբոլ ցուցադրելու ու մեծ ցկտման շնորհիվ կարողացան վճռորոշ խաղում 2-1 հաշվով հաղթել թիմ Վյուերին և գլխավերևում պահել Բաղձալի IT Cup-ը։ Վերջապես հասանք այս նպատակին, այսինքն երկար աշխատանք են կատարել, հենց այնպես չի լինում, որ գաս ու հաղթես։ Աշխատակիցների հետ մարզումներ, ընտրություններ, թիմ ենք հավաքել, ներքին առաջնություն ենք կազմակերպել, այդ տղաներից ընտրել ենք, ով ավելի կարող օգուտ տա հավաքականին, և հավաքելով այս թիմը, կարծում եմ նպատակին ասենք, հարթարացրեց։ Դե հաշիվը արդեն ասում էր, որ բարդ էր, եզրափակչում հեշտ մրցակից չի կարա լինի, կարծում եմ առաջի տայմը մենք շատ ավելի լավ խաղացինք, շատ, եթե մեր պայրը մենք իրագործեինք, երկրորդ տայմի կարիքներ չէր լինի, բայց ի պատիվ մրցակցի հավաքվեցին և երկրորդ տայմում շատ ուժեղ ֆուտբոլ խաղացին, ինչ շնորհավորում եմ նրանց։ Շնորհավորում եմ Բետ Կոնստրակտի թիմին, արժանի հաղթանակ տարան ու վերջապես դառան չեմպիոն, բայց հակնշական է, որ դառան ասենց ուժեղ առաջնության չեմպիոն, սովորաբար առաջի անգամ, որ մասնակցել են եզրափակչին, դա ավելի մեծ ֆորմատով առաջնության էր, շնորհավորում եմ նրանց։ Առաջնության սկզբից է թմային խաղեր մեր մոտ նկատվում, անցյալ տարիների փորձը հավաքել էինք, ոնց որ սաղ ուժերը ներդրեցինք այս տարի, թիմային ֆուտբոլով առանձնացող ինչ-որ մեկը չկար, հաղթեցինք այս մրցաշարը վերջի վերջը։ Շնորհավոր Սով Կոնստրակտին։ Երկրպագունները այսօր շատ դեր ունեցան հաստատ մեր հաղթանակի մեջ, իրանցից շատ գոհ ենք, իրանց համար էլ այս ամեն ինչը պարզ է, մենակ մեր համար չի, մենակ մեր համար էլ Հայաթը ֆուտբոլ կխաղանք, էլի Բաքոն ֆուտբոլ կխաղանք։ Բոլորի շնորհավոր, երկրպագուններին է, մեզ երկրպագողներին է բոլոր ու մեր բոլոր թմի անդամներին, մարզիչից սկսած մինչև են խաղացողը, որ չի խաղացել այսօր, դա բոլորիս հաղթանակն է։ Խաղը շատ լավ խաղ էր, դե բնականաբար եզրափակիչները միշտ ասենք բան ալնում, ծանր, բայց լավ ստացվեց, լավ պայքար էր, միստվում է երկու թիմն էլ արժանի էին հաղթանակ տանելու, բայց հաղթեց ուժեղագույն ասենց ասենք։ Արդեն որոշված է լավագույն ֆուտբոլիստը, լավագույն դարպասապահը և ունեն գլխավոր ռմբարկու։ Մրցանակները կհանձնենք իմանաք ովքեր են։ Շատ լարված պայքար էր միշտ գնում, երևի սենց ոնց հիշում եմ բոլոր խաղերը մի գնդակով ենք հաղթել, այսինքն դա վկայում այն մասին, որ թմերը համարյա նույն մակարդակի վրա են ու շատ բարդ պայքարա, նաեք ձենս էլ կտրվել այնքան եմ խոսացել խաղի ժամանակ, մի խոսքով շատ տպավորված եմ, շնորհակալություն բոլորին։